2020 թվականի դեկտեմբերի 22-ին Երևանի ավականու 5-րդ նստաշրջանի 4-րդ նիստի աշխատանքներին մասնակցում են ավականու 38 անդամ։ Ես երևի հանեմ էլի։ Քվորում ունենք, նիստը հայտարարում եմ բացված։ Ավականու հարգելի անդամներ, մինչև որակարգին անդրադառնալը, ղեկավարվելով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասի նորինքի 31-րդ հոդվածի 5-րդ մասով տեղեկացնում եմ, իմ քայլը կուսակցությունների դաշինքի Երևան քաղաքի ինտերական ցուցակով ընտրված Երևան քաղաքի ավականու անդամներ Հայկ Ծիրունյանը եւ Մեսրոպ Պապիկյանը դիմումներ են ներկայացրել ավականու անդամի լիազորությունները դադարեցնելու մասին։ Համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2020 թվականի նոյեմբերի 27-ի, համար 23, դեկտեմբերի 4-ի, համար 24 եւ համար 25 արձանագրությունների Երևանի ավականու իմ քայլը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակից ընտրված եւ լիազորությունները բաղաժամկետ դադարած ավականու անդամները Արսեն Կարապետյանի, Հայկ Ծիրունյանի եւ Մեսրոպ Պապիկյանի մանդատները տրվել են իմ քայլը կուսակցությունների դաշինքի ինտերական ցուցակի հերթական հաջորդ թեկնածուներ Սերգեյ Գյոզալյանին, Վահե Օհանջանյանին եւ Կարինե Փանոսյանին։ Կարինե Փանոսյանը դիմում է ներկայացրել ավականու անդամի լիազորությունները դադարեցնելու մասին։ Համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2020 թվականի դեկտեմբերի 17-ի համար 26 արձանագրության Երևանի ավականու իմ քայլը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակից ընտրված եւ լիազորությունները բաղաժամկետ դադարած ավականու անդամ Կարինե Փանոսյանի մանդատը տրվել է իմ քայլը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Գևոր Կաջեմյանին։ Համաձայն Երևանի ավականու իմ քայլը խմբակցությունների ղեկավարի գրությունների իմ քայլը խմբակցության անդամներ Էրնես Ավանեսովը եւ Սերգեյ Գյոզալյանը դիմումներ են ներկայացրել խմբակցության կազմից դուրս գալու մասին։ Նրանք շարունակում են ավականու անդամի իրենց լիազորությունները եւ համապատասխան հանձնաժողովում աշխատանքները։ Համաձայն Երևանի ավականու Բարգավաճ Հայաստան Հայաստան խմբակցության ղեկավարի 24/11/2020 թվականի գրության Բարգավաճ Հայաստան խմբակցությունը հրաժարվում է խմբակցությունը հատկացված ավականու քաղաքաշինության եւ հողօգտագործման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնից։ Երևանի ավականու քաղաքաշինության եւ հողօգտագործման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Մարկոս Հարությունյանը դիմում է ներկայացրել ավականու քաղաքաշինության եւ հողօգտագործման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի լիազորությունները դադարեցնելու մասին։ Ավականու հարգելի անդամներ, հայտնում եմ, որ Երևան ավականու 22/12/2020 թվականի նիստի օրակարգի նախագծի 10-րդ հարցը հողամասի նպատակային նշանակությունը փոխելու մասին Հանրապետության փողոցի համար 65 հասցեն ավականու որոշման նախագիծը հանում են օրակարգի նախագծից։ Ղեկավարվելով Երևան ավականու 18/06/2009 թվականի Երևան քաղաքի ավականու կանոնակարգը հաստատելու մասին համար 1N որոշման հավելվածի 24.2-ով օրակարգի նախագծի 24-րդ հարցի հեղինակ Երևանի ավականու իմ քայլը խմբակցության անդամ Լուսինե Գևորքյանի կողմից ներկայացված Արման Էմիլի Տեր Ավետիքյանից գույքարկի արտոնություն սահմանելու մասին ավականու որոշման նախագիծը հեղինակի պահանջով հանվում է քննարկումից։ Ավականու հարգելի անդամներ, հաշվի առնելով, որ նախարարական կոմիտեի նիստում ընդգրկված է Երևան քաղաքապետանի կողմից մշակված Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումների նախագծեր եւ նշված քննարկումներին հրավիրված է քաղաքապետարանի ներկայացուցիչները, ուստի հիմք ընդունելով Երևան քաղաքի ավականու 2009 թվականի հունիսի 18-ի Երևան քաղաքի ավականու կանոնակարգ հաստատելու մասին համար 1N որոշման հավելվածի 114/5-րդ ենթակետը առաջարկում եմ օրակարգի նախագծի 15-րդ, 16-րդ, 17-րդ եւ 18-րդ հարցերը քննարկել որպես օրակարգի նախագծի համապատասխանաբար 3-րդ, 4-րդ, 5-րդ եւ 6-րդ հարցեր։ Ավականու նիստի օրակարգի նախագծում ընդգրկված է 22 հարց, օրակարգի նախագիծը ձեզ տրամադրվել է